Western Armenia TV-ի տաղավարում այսօր կզրուցենք նշանավոր օպերային երգիչ Վահրամ Թադևոսյանի, նույն ինքը Վանո Տադեոյի հետ։ Ողջույն, պարոն Թադևոսյան, ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, շատ լավ, շատ լավ, հարգացում, գտնվելով հայրենիքում, շատ լավ եմ զգում։ Պարոն Թադևոսյան, կխնդրեմ, որպեսզի այսօր ներկայացնեք, թե ինչ գործունեություն եք ծավալում այժմ։ Այժմ գտնվելով Հայաստանում, փորձում կազմակերպված էր, որպեսզի նշվեր իմ և բարեգործական համերգների և բեմական իմ արվեստի համաշխարային բեմական արվեստի 25-ամյակը, բայց ցավոք սրտի այս համաճարակի պատճառով այդ ամեն ինչը փակվեց, հետաձգվեց, և այս դժվար պայմաններում, երբ որ սկսվեց այս պատերազմը, կարելի ասել հայրենական պատերազմը, արդեն ես ինքս որոշեցի զբաղվել հումանիտար բարեգործությամբ, շատ դետալների պահանջներ ունենք, որ չի հերիքում, և մեծ պակաս կա և Հայաստանում, և Արցախում, և շատ լայն կապեր ունեմ Եվրոպայում, այնտեղ ունենք հայկական հոգևոր միություն, որտեղ ասենք կատարվում են շատ անգամ ներդնումներ հատուկ և Հայաստանի և Արցախի բարելավման համար։ Որոշ չափով այդ օգնությունները եկել են և որոշ չափով դեռ պետք է մուտք գործեն և Հայաստան և Արցախ։ Բացի հայրենանվեր այս գործունեությունից, միջազգային կամ տեղական ինչ միջոցառումների, մրցույթների եք մասնակցել այս ընթացքում, հաշվի առնելով նաև, որ իհարկե COVID համավարակն էր և շատ դեպքերում դա խափանեց ծրագրերը։ Այս տարվա ընթացքում պետք է շատ նշանավոր եմ համարում այն համերգը, որ պետք է ունենայի Բարսելոնայի Ալիանսա թատրոնում, արդեն իմ երկրորդ համերգը պետք է լիներ նվիրված քարորյա պատերազմում վիրավորված ազատամարտիկներին։ Անցյալ տարի նշվեց իմ մենահամերգով և ինչ աջակցեցին հայկական միությունները Եվրոպայի, անգամ շատ ճանաչված մարդիկ, դերասաններ, սպորտսմեններ, օրինակ Ռոբերտ Էմյանը, Արսենը, որոնք գտնվում էին Փարիզում, եկան և աջակցեցին, որպեսզի համերգը անցնի այն մթնոլորտում, որտեղ նաև կլինի այդ մեր հայկականության իմաստը։ Եվ այդ հերոսներն էլ տեղափոխվեցին Իսպանիա և բեմ բարձացան։ Այդ տվյալները կա, այդ ամսագրերը կան, տեսահոլովակները կան, և հավաքվեց ահագին քանակությամբ հանդիսատես, մեծ մասամբ բնականաբար Իսպանիայի հայրերն էին և իսպանացիները։ Եվ մեզ շատ օգնեց տեղի գուբերնատորը, քաղաքապետարանը օգնեցին, որպեսզի ապահովությամբ լավ անցնի այդ համերգը։ Ցավոք սրտի, մինչև համերգի սկսվելը մի քանի տեղեկացված, այսինքն իմիջը այնքան բարձր էր այդ հանդեսի, որ հասել էր արդեն ազրիների ականջին, փորձեցին մոտ մի 20 հոգով խանգարել մեր համերգը, իրենց այդ ֆալսիֆիկացիա ենթարկված վահանակներով եկել են և խանգարում են, բայց ժամանակին ոստիկանությունը Բարսելոնայի կանխեց այդ իրավիճակը, միջադեպը, և փառկասու համերգը տեղի ունեցավ և գերազանց ավարտեց, և ուրախ եմ, որ մեծ ուրախություն պարգևեցի Եվրոպա, Իսպանա, Եվրոպա հայությանը և նաբնականաբար իսպանացիներին։ Պարոն Թադևոսյան, տեղյակ ենք, որ մեծ հաջողություն եք գրանցել նաև Ռուսաստանի ձայնը նախագծում, խնդրում ենք այս մասին կմանրամասնեք։ Սիրով, նաև ունեց մասնակցել եմ ձայնի պրոյեկտում, որպես ձայն, նաև ձայնադրող, այսինքն ձայն դնող, մշակող, որոշ ժամանակ մասնակցել եմ այնտեղ որպես նաև ժյուրի անդամ, և աստիճանաբար նաև անկախ այդ պրոյեկտներից ունեցել եմ հրավերք Սերգեյ Ֆիլատովի, որը գրողների միության նախագահը և մեծ գրող է, որը եղել է Բորիս Յելցինի առաջին տեղակալը, իր շնորհիվ ես ելույթ ունեցա
մի քանի ելույթներով, ոչ մեն համերգներով, ուղղակի տոնական կատարումներով ձեն սեսկխազյայստվի, այդպես են ասում, Ռուսաստանի նշում են, և պրակուրատուրի, այսինքն դատախազության իրենք հատուկ օր ունեն, օրեր, և ես մասնակցել եմ Սիեզների դալիճում, դվարեց Ուկրաինա, Ուկրաինայի պալատում, դվարեց Ռեսպուբլիկի, այսինքն Բելարուսիայի Մինսկի ամենագլխավոր դալիճում 15 պետությունների նախագահների ուրեմն ներկայությամբ, հա, եւ այդ համերգներից հետո ունեցա նորից հերթական իմ համերգը Սիեզների դալիճում Մոսկվայում եւ ինչ ճանաչեցին տարվա արտիստը, տարվա Բելկանտոյի վարպետը, այսպես ասեմ, ավելի ճիշտ կլինի, Բելկանտոյի վարպետ։ Եվ լավագույն մասնագետների, գրականագետների, արվեստաբանների և համաշխարհային արվեստաբանների, երաժիշտների, դիրիժորների խոսքը գտնվում է այս ամսագրում որպես լավագույն արտիստ։ Պարոն Թադևոսյան, ամբողջ աշխարհում հայերը, ինչպես նաև Հայաստանում ապրող հայերը ձեզ ճանաչում և սիրում են, այ կպատմեք, թե ինչպես եղավ, որ երգեցիք Լասկալայում, Հայաստանից տեղափոխված երիտասարդ, ով այդպիսի մեծ բարձունքների է հասնում։ Շատ լավ, մի քիչ տարիներ հետ սլանանք մտքով, շատ երախտապարտ եմ և բազմիցս անգամ բոլոր ռեպորտաժներում, եթերներում նշել եմ մեր շատ սիրելի լուսահոգի Կարեն Դեմիրճյանի անունը, որը մեծ արվեստասեր էր, որը անգամ այդ տարիների ցուրտ և խավար տարիներին ներկա է եղել համերգներին և 94-ից արդեն 95 թվականն ենք փոխանցում անցնում և այդ ժամանակ ես շահեցի Հայաստանի երիտասարդ ձայների մրցանակը, այդ ժամանակ ինձ համար անակնկալ եղավ, երբ որ եւ Կարեն Դեմիրճյանը ներկա եւ անգամ դիտում էր, իհարկե ներկա չի եղել, բայց դիտել է հեռուստատեսությամբ անգամ Գարեգին Ան։ Եվ այդ ամենից հետո, երբ որ ստացա այդ պարգևատրումը, ունեի հրավերք Բարսելոնա քաղաքից, Ֆրանցիսկո Վինյասի անվան շատ մեծ հզոր մրցույթում մասնակցելու իրավունք և երախտապարտ եմ իրենց, որ իրենք կարողացան հովանավորել։ Եվ այդ տվյալները, ինչ որ ես դրանից հետո իրագործել եմ այդ ինֆորմացիան, այդ պարգևատրումները գտնվում են ուրեմն վեհարանում այսօր, որպես որ ասենք ես բարձր եմ պահել մեր ուրեմն պատրիարքարանի, հա, պատիվը։ 90-ականներին ինչ դժվարություններ կային, որոնք որ դուք հաղթահարեցիք, և հիմա ինչ դժվարություններ կան, որ մեր երիտասարդները փորձում են հաղթահարել, առաջ գնալ այս բնագավառում, կան խնդիրներ, որոնք որ լուծելի են և կարող են նաև ինչ-որ պետության միջամտություն լինել կամ այլ դեպքում։ Միգուցե ավելի տարիներ առաջ շատ մի բաներ կար հնարավոր լինեին, բայց այսօր կտրուկ նվազել է հնարավորությունները, ոչ միայն այս համաճարակը, այլ ընդհանրապես քաղաքական այս մեծ պրոբլեմներից ելնելով, 90-ական թվականները այդ ժամանակ թվում է, թե շատ դժվար էր, որտեվ մարդիկ տուժված էին լույս ունենալուց և ասենք կենցաղային շատ հարցերում տուժում էին, հա, բայց ինչ-որտեղ մի քիչ ավելի ասպարեզը լայն է եղել որոշ չափով, հնարավոր է եղել ցուցադրել քո մշակույթը, քո համակարգը, ասենք ցույց տալ աշխարհին, թե հայ անհատը ինչպիսի էթնիկական գեներ ունի, ինչպիսի գենետիկական հզոր կոդեր ունի, և զարմացնում էինք արդ երկրպագուներին, որոնք ապշած էին, որ հայը կարող է այսպես երգել, որը ունի այս աստիճան բարձրավորակ ձայն կամ արտիստական հնարավորություններ, և իրենց սովորության համաձայն իրենք, երբ որ առաջի տուրը, օրինակ ես առաջի տուրը անցա, իրենք արդեն համարում են, որ ես հաղթողն եմ, պարզ էին մոտենում և գալիս և սկսում էին իրենց բնույթն է դա, սկսում են շոշափել իրենք, դա իրենց բնազդն է, այսինքն իրենք այնքան են բարձր գնահատում, որ սկսում են արտիստին շոշափել,
Հա, եւ իհարկե դրանից հետո շատ մեծ դժվարությամբ ես կարողացա առաջ անցնել եւ այդ ժամանակ նորությունները հայտնում էին Մոսկվա, Բարսելոնայից եւ այդ ժամանակ Համլետ Ղուշյանը աշխատում էր Մոսկվայում, ինքն էլ հաղորդում էր Հայաստան, թե ինչպես է ես այդ տուրը, հա, տուրերը անցնում։ Դրանից հետո ես ստացա իրավունք, քանի որ դեռ անգամ կոնսերվատորիան չէի ավարտել, վերադարձա հայրենիք, էքստերնով ավարտեցի, ճանաք Արմեն Սմբատյան, Արմեն Սմբատյանի օրոք ավարտեցի կոնսերվատորիան էքստերնով եւ մեկնեցի Միլանի Լասկալա։ Ձեր կյանքի ամենամեծ բեմը։ Հա, մեծ բեմը, որ ի սրտե եմ երազել, այ մարդը, որ ի սրտե երազում, ա որը իր համար կարիք է մեծ, այդ կարիքը ինձ թվում է հնարավոր չի տեղի ունենա, եթե կարիքավորի պես ես ուզում։ Եթե մարդը ունի շատ նյութ, ինքը էլ չունի կարիք, որտեղ նա արդեն ունի։ Իսկ եթե մարդը, ունի հոգեկան մեծ կարիք, որ պետք է բավարարել։ Հա, պետք է այդ ժամանակ, ասենք, կոնկրետ արտիստը տեսնում է իր ապագան, ինչ որ տեսնում է, դա պետք է քայլի, որ հասնի այդ ինչ որ տեսել է։ Օրինակ, անկում ես սիրել եմ, օրինակ, Մոնսերատ Կաբալեին, դեռ փոքր եմ եղել, նոր քայլեր էի կատարում արդեն վոկալ արվեստում եւ բացի նկարչությունը, կերպարվեստը։ Սիրել եմ, օրինակ, Սոֆիա Ռոտարուին, շատ եմ սիրել, բայց ինձ ճակատագիրը տարավ իրենց մոտ։ Եվ ես իրենց հետ համերներ ունեցա եւ ես ահավոր հուզված եմ եղել, որտեղ հիշել եմ այն տարիները, ինչ որ ես երազել եմ։ Ու երբ երազանքը իրականություն է դառնում, այդ պահին ինչ եք զգում դուք։ Ես զգում եմ, որ աստվածային, իրոք աստվածային մեծ հզորություն, որ ինքը իրոք մեր մեջ բնակվում է։ Իսկ պարոն Թադևոսյան, այս ընթացքում վստահ եմ շատ եք շփվում մեր երիտասարդների հետ, ունեն երիտասարդները այդ պոտենցիալը, որպիսի կարողանան այս ուղով գնալ։ Քանի որ բացի օպերային արվեստը ես շանսոնիստ եմ, երգում եմ շատ շանսոններ, ունեմ զարմանալի կատարումներ նվիրված Շառլ Ազնավուրին, կատարում եմ իր ստեղծագործությունները, անգամ ֆրանսիացիները պատվերներ են տալիս, որպեսզի ասենք կատարվի Ազնավուրի եւ Կարվարենցի այս ստեղծագործությունները, ես դրանք ձայնագրվում եմ, եւ որոնք պետք է կատարվեն Փարիզում, միգուցե Լիոնում, հա, Կան քաղաքում, տեսնենք։ Բնականաբար ունեմ պատվերներ Իսպանիայի տոնակատարությունների համար, այնտեղ միշտ նշում են Գեղեցկուհի Իսպանուհի տոնը, ունեմ արդեն շահած կատարումը, լա Էսպանյոլա է կոչվում, հա, եւ ընտրել եմ նաեւ մի քանի հրաշք աղջիկների, որոնք անգամ լավ չեն տեսնում, իծնե ունեն կույրություն, բայց ունեն գերազանց տվյալներ, եւ ես իրենց հետ եւ Գյումրիում, ծագումով գյումրեցի են, եւ Գյումրիում, եւ մեկ անգամ Համալիրում տեղ ունեցավ իմ ելույթը Շառլ Ազնավուրի Ավե Մարիան, ավելի ճիշտ դա Կարվարենցի գրվածն է եւ կատարում է Ազնավուրը։ Եվ ուղղակի շատ փառք ասու, շատ հզոր անցավ, շատ։ Ես ուղղակի շատ էի անհանգստանում առաջի անգամ հնչեցնելու այդ ստեղծագործությունը, եւ ինձ ուղեկցում էին այդ աղջիկները, որոնցից մեկը իծն է կույր էր, եւ փորձեցինք իրեն բարեգործությամբ բուժել, որպեսզի ինքը կարողանա տեսնել եւ զգալ բեմը ինչ բան է եւ ինձ հետ կարողանա շրջագայի։ Եվ էլի ունեմ ստացվել բուժումը։ Դեռ չի ստացվել, Ժենիա է անունը, դեռ չի ստացվել, բայց հուսով եմ, չգիտեմ։ Նաեւ իր համար աղոթք եմ անում, բայց դա մեր մարդկային գործը չի, այդպես ասեմ, մենք կանենք հնարավորին, հա։ Եվ ապագայում նաև ունեմ ծրագրեր իրենց հետ ելույթ ունենալու եւ մի քանի ձայների հետ, որոնց կարող եմ ներկայացնել, ինչու ոչ, նաև իմ ծանոթությունները, իմ ունեմ դասախոսներ, որոնք իտալացի են, Իտալիայի Լեչե քաղաք, Միլանո, Վերոնա, այնտեղ կփորձեմ իրենց ուղարկել, որպեսզի կարողանան, ասենք, որոշ չափով մշակվել, եւ մնացածը, ասենք, իրեն շնորհքն է, միայն մշակվելը քիչ է, պետք է մարդ ինքն է իրեն մշակի։ Ձեր խոսքից ենթադրեցի, որ Գյումրին ձգում է ձեզ դեպի իրեն, եւ նաեւ մտաբերեցի, որ դուք Գյումրու պատվավոր քաղաքացի եք, պատմեք այս մասին, նաեւ այո, իհարկե։ Ուսկե մեդալակիր եմ, Գյումրին
միշտ սիրել եմ, ինչի համար, որտեղ Գյումրին եւ Գյումրեցին, այդ յուրահատուկ ճարտարապետությունը եւ Գյումրեցու հոգեբանությունը իրենք համահունջ են։ Եվ Գյումրին ընդհանրապես շատ եզակի քաղաք է։ Իր մթնոլորտով, իր ճարտարապետությամբ անգիր գիտեմ ամեն մի քարի բարելեֆային անվանումը, նրա գույնը, ինչու է այսպես, եւ Գյումրին ընդհանրապես ունի, եթե մենք վերևից նայենք, ունի մոխրագույն գույն, հետաքրքիր մոխրագույն գույն։ Եվ այդպես էլ պատկերեցի, երբ որ Թերլեմեզյանը ավարտեցի, դա եղավ իմ դիպլոմային աշխատանքը Գյումրին երեկոյան։ Այդ գերազանց ավարտեցի այդ նկարով Փանոս Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանը, եւ այդ նկարը տեղափոխվեց արտասահման։ Արտասահման մի քանի երկրներում, թանգարաններում, ցուցահանդեսներում ցուցադրվեց, Նյու Յորքից եկավ Փարիզ, Փարիզից ուղարկեցին Մոսկվա, եւ վերջապես ժամանեց Հայաստան։ Եվ ժամանեց Հայաստան, արվեստաբանների հետ միասին լրատվական ծառայություններով մենք նկարը գեղեցիկ ռեպորտաժով տեղափոխեցինք Գյումրու արվեստի թանգարան, որը կոչվում է Ձիթողցոնց տուն։ Գերազանց անցավ բացումը, փոքրիկ մինի համերգ տվեցի նաև այդ նկարի կողքին, Կոմիտասյան ստեղծագործություններ, գյումրեցիների նվիրված ստեղծագործություններ։ Պարոն Թադևոսյան, շատ տաղանդաշատ մարդ եք, եւ նաեւ ձեր երկրպագուներին ու հեռուստադիտողին վստահ եմ կհետաքրքրի, որտեղ կարող են տեսնել ձեր պատկերած նկարները։ Իմ պատկերած նկարները, միշտ ցուցադրվել են, ասենք, Նկարիչների միությունում, բազմիցս անգամ եղել է ցուցահանդես, որ փակցրել են, ասենք, Հայրիկիս նկարները Լևոն Թադևոսյանի, որի նկարները Տրիցյակովսկա գալերիա Մանեժնայում, Մանեժն է, այնտեղ են գտնվում շատ երկրների թանգարաններում, Գերմանիայի շատ թանգարաններում, Լոս Անջելեսի, մի խոսքով։ Հիմնականում նաև ցուցադրում եմ Իսպանիայում, Վալենսիայում, Բարսելոնայում, շատ մեծ նկարների ցանկ ունեմ, որոնք յուրահատուկ իրենց պրոֆիլը ծովանակարություն են։ Բացի հոգևոր շատ թեմաներից, նաև ունեմ ծովանակարներ, և ինչու ոչ, ասենք, միջերկրական ծովում կանգնած նկարում եմ, ասենք, պատկերացրել եմ, օրինակ, Սևանը, կարող է լինել Վանալիճը, ունեմ այդ տեսակ նկարներ, հա։ Եվ հիմա ուղղակի, երբ որ շատ եմ արդեն մտահոգ իմ երկարվեստի կարիերայով, այսօրվա այս դժվարին օրերով, մի քիչ չեմ կարողանում դեռ զբաղվեմ նկարչությամբ, մի քիչ հանգիստ եմ թողել։ Ինչու որոշեցիք տեղափոխվել Իսպանիա? Ինչու, երևի դա ճակատագիր էր, ոչ թե ես որոշեցի, այլ այդպես ստացվեց։ Այդ 95 թվականին մեկնեցի Բարսելոնա Վինյասի անվան մրցույթում մասնակցելու համար, և դարավ ճակատագրական։ Հետո դե Իտալիայում շատ տեղեր բնակվեցի, Միլանո, մեկ տարի Միլանո եմ ապրել, հետո Վերոնա, Տորինո, շրջագայել եմ, դրանից հետո մեկ-երկու տարի հետո Լացիոյի տարածքում, այսինքն Ռոմ, Լեչե, Պուգլիայի տարածքում, Կալիարի, տվել եմ շատ համերգներ, ներկայացումներ, Բելկանտոյի փառատոնների եմ մասնակցել, դրանից հետո անգամ ցանկություն եմ ունեցել, 4 տարի եղել եմ ժյուրի կազմում, իհարկե Իսպանիայի դրոշի տակ, Գյումրիում վերածնունդ, ուրեմն մրցույթ փառատոնում, 4 տարի, և նորից պատրաստել եմ սաներ, ասենք եղել են հաղթողներ, որոնք մրցանակ են ստացել, բայց ինչ-որ չափով թերի են եղել, իսկ չի կարելի թերի, ինչ-որ թերի գոնե 50-60% պետք է կատարելագործված արդեն երկիչ լինի, կամ լարային նվագող, կամ մի խոսքով, որը ավարտի և մրցանակ ստանա լինելով թերի, դրա համար տվել են վարպետության դասեր, ու մինչ այսօր շարունակում են վարպետության դասերը։ Արդյոք ձեր հոգում կրում եք Արևմտյան Հայաստանի մշակույթի մի մասը։ Ես ինքս ծնունդով պապենական գեներով մշեցի ենք մենք, հայրս և մայրս, ասինքն իրենց գեները, պապերը ծնվել են Հացեկած գյուղում, Մեսրոպ Մաշտոցի գյուղում, հետո Մուշ քաղաքում են բնակվել մայրական կողմը, իսկ հայրական կողմը հենց Հացեկած գյուղում, և գաղտի ժամանակ եկել են Թալինի շրջան։ Ինչ պլաններ ունեք ապագայի հետ կապված, գուցե նոր մենահամերգներ, միջոցառումներ, որոնց կմասնակցեք, որովհետև եւ կեզրափակենք այսօրվա հաղորդումը։
Ունեմ շատ մեծ ծրագիր, տարվա ծրագիր, դեռ իմ տարվա ծրագիրը չի ավարտվել, իհարկե հետաձգվել են այս ճգնաժամի պատճառով։ Ուզում եմ հիշել մեկ վարկյան Լևոն Հայրապետյանի լուսահոգի, որտեղ իր օրոք շատ մեծ հաղթանակներ են տարել, մանավանդ այս ռեգիոնում, առաջվա սոց երկրների, հենց առաջերդին Մոսկվայում, ելույթ ունենալով Սիեզների դահլիճում, ելույթ ունենալով Թատր Էստրադի, ասենք Ջիվան Գասպարյանի հետ միասին, Հորովելների երեկո է եղել, և ասենք երեկո ենք նվիրել Ջիվան Գասպարյանին, Ալեգրովայի հետ միասին, Ռոտարուի հետ միասին, շատ բուրըն մեծ արվեստի օրեր ենք ունեցել, որ ասենք ինքը ռուս հանդիսատեսը, որ ինքը համարել երևի լավագույն արվեստասեր և արվեստաբան ժողովրդի, հա, ժողովուրդը, որը ուղղակի խոնարհվում և հուզվում էր մեր հայկական բարձրաստիճան արվեստի համար, բայց ցավոք սրտի այդ ամեն ինչը կանգ առավ այդ ռեգիոնում, այդպես ասեմ, և հիմա հույսով եմ, որ աստիճանաբար կանցնենք մեր, կանցնի այս ճգնաժամերը և կանցնենք մեր բուն էության, շարունակելով մեր արվեստով զարմացնել մեր քաղաքակրթությամբ արդ երկրի արվեստասեր հանդիսատեսին։ Շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի տաղավարում այսօր զրուցում էինք նշանավոր օպերային երգիչ Վաննո Տադեոյի հետ։ Կհանդիպենք։